Ջիգերներ ջան, պրիվետներ, պրիվետներ։ Ուրեմն, շատերի մոտ ցավոտ թեմա է պորքերը, պորք, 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 պորքը ցավոտ թեմա է, բայց ջիգերներ ջան, ձեզի ես կորան վստահաբար ասեմ, վստահաբար, որ ով որ պորքերի մեջ է, դաժե մեծ պորքերի մեջ է, էդի հենց յուրաքանչյուր մարդու հաջողության հասնելու բանալին է, հաջողության հասնելու ճամփեն է։ Էդի մարդը հենց այնպես չի հայտնվում պորքերի մեջ։ Պորքը ի՞նչ է, պորքը հենց մարդուն պրավերկա անելու սպոսոբն է, որ մարդը պրավերկա ալնում, ջիգերներ ջան։ Ինչքանով կարա դիմանա, ինչքանով կարա այդ դավլենուն դիմանա, ինչքանով իրա կողը ովքեր կմնան, ինչ կմնան, քանի հոգով կմնան, մենակ կմնա, ոնց կհաղթարա, հենց պորքը այդ ճամփեն ա, որը, ջիգերներ ջան, մարդկանցը տոնում ա դեպի սվաբոդա, դեպի ազատություն, դեպի մեծ հաջողության հասնելու։ Դրա համար ձեր սրտին մեռնեմ, եթե դուք հիմի ինձ լսում եք ու պորքերի մեջ եք, հանգարց ու հանգարց չհուսահատվեք, չընկճվեք, գդուխները չգցեք, խոսքի, ես իմ սպոսոբով եմ ասում, ես միշտ ոնց եմ օրել, ինչ եմ օրել, ես միշտ ինքս ինձի ասել եմ՝ «Ստեփան, դավայ, դավայ, ոչինչ, դու կորաս, դու պարտավոր ես, էլի գնա, արա, պրծի»։ Էդի հենց էդ ա օգնե ինձ, ջիգերներ ջան, այսօր որ ես շատ բանի հասել եմ, շատ բաները ստեղծել եմ, իմ մեջը իմ գաղափարը, իմ մտքերը փոխել եմ, այնց դեպի իմ նպատակները, դեպի 10, 20, 30 տարվա նպատակներ, ցելեր, նմանատիպ բաներ, ձեր սրտին մեռնեմ։ Դրա համար, ջիգերներ ջան, ես իմ շատ մարդիկ կան, էլի մտածում են, չգիտեմ ոնց են մտածում, դե ես չեմ ուզում այդտեղ շատ խորանամ, շատերից խոսամ, չխոսամ, ես իմ հնցուկ ճամփից եմ խոսում, իմ օպտից եմ խոսում, իմ գիտելիքից եմ խոսում։ Դե կան մարդիկ լսում են ինձի, ջոգում են, որ արժի լսալ, ջոգում են, որ կորան իրանք իրանցը ոտի, հենց ինքը իրանք իրանցը ոտի կոյնցնեն, ձեր սրտին մեռնեմ։ Ուրեմն ես ձեզի ասեմ, իմացեք, եթե մարդը ինքը իրան նորավ կոմֆորտ, այսինքն զոնը կոմֆորտ, էլի ռուսերեն զոնը կոմֆորտ ա կոչվում, նու հայերեն ոնց կլինի, զոնը կոմֆորտ, հարմար դիրք, հարմար դիրք, մոտավոր էդ ձև ասեմ, նու իրա կարգավիճակը բան ա, էլի նորմալ ա, լադնո, գոյացած ա, վсё, այսօր խոսքի 5000 աշխատեր ա, 5000 դրամ, լավ ա, նորմալ ա, բավարարված ա, ձեր սրտին մեռնեմ, եթե մարդն տենց ապրի, ոչ մի բանի չի հասնի։ Մարդը պիտի, սենց ասած, փշերի վրա ալնի, մարդը պիտի տրիվոգների մեջ ալնի, մարդը պիտի, սենց ասած, մի քիչ դավադիտ ալնի, որ ինքը ուզա, օնա, շատ օնա, ալնի, էթա, փորձա։ Ձեր սրտին մեռնեմ, գիտեք, ես քանի միլիոն անգամներ եմ փորձել մի բանը, օրեր եմ չստացվե, օրեր եմ չստացվե, օրեր եմ չստացվե, ասել եմ ոչինչ, մի հատ էլ կոնեմ, մի հատ էլ կփորձեմ, մի հատ էլ կփորձեմ։ Ձեր սրտին մեռնեմ, եթե տենց շատ, օրինակ, ընդ ախպեր ջան, Թոմի Էդիսոն կա, խոսքի, Գենրի Ֆորդ կա, որ խոսքի ավտոն ա սարքել, լամպուշկեն Թոմի Էդիսոնը, լամպուշկեն ա ստեղծել։ Գիտեք քանի հազար անգամներ են աշիբացա ելը, քանի հազար անգամներ, ջիգերներ ջան, սխալ են թույլ տված։ Թոմի Էդիսոնը, ձեր սրտին մեռնեմ, 10,000 անգամ աշիբացա ելեն, որ լամպուշկեն կորցերա վառա, խոսքի, հասկանում եք, էդի, բա, հələ պատկերացրեք, 9999-ին ասել, դե չստացվում, չստացվում, բրախի, բայց ինքը տես չի մտածել, կամ խոսքի Գենրի Ֆորդը, V8 մոտորը ոնց ասե, 8 պորշինանոց ստեղծե, ինքան ա փորձե, ինքան ա փորձե, մինչև ասե, հասե իր նպատակին։ Նմանատիպ լիքը, լիքը մարտիկներ, ջիգերներ ջան, այսօր աշխարհի մակարդակով ով ինչ բարձունքի հասեր ա, ինքը չի անձնվե, չի անձնվե։ Տո հենց դեմից պորքերի մեջ էլ ա ելե, տո դպրոցը լավ էլ չի սորվե։ Այնպես չէ, որ դպրոցի գրագիտությունը այնպես կարևոր բան չի, կարևոր բան ա, ամեն մարդի կյանքը, ինքը կյանքը, բայց այնպես չէ, որ դպրոցը չի սորվե, ուրեմն ինքը վсё։ Ջիգերներ ջան, այսօր կյանքի շկոլա գոյություն ունի, կյանքի դպրոց գոյություն ունի, որը պետք է կյանքի դպրոցը մարդը գերեզանցիկ ավարտա։ Էդ էլ ձեր սրտին մեռնեմ, շատ չի երկարցնեմ, շատ չի վցնեմ, դուխները չգցեք, ջիգերներ ջան, ոչ մի տեղ, ոչ մի դեպքում չանձնվեք, չճմլվեք, կապ չունի ինչ սիտուացիայի մեջ կհայտնվեք, ինչ պրոբլեմի մեջ կհայտնվեք, էդի вообще նշանակություն չունի։ Ինչ ա, լիքը ձևի, լիքը մարդիկ էլ են հանդիպում, լիքը, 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 լիքը։ Դե նորմալ ա, սաղ էլ լավ ա, ամենակարևորը, ջիգերներ ջան, ոսով ելնեք, ամենակարևորը, ուլիպկով ելնեք ու դուխներդ երբեք ոչ մի տեղ չգցեք, չգցեք ու դուխներդ տեղը մնա միշտ։ Ոսով։